Եվ այսպես որ վերջին օրի մասին խոսելով ես կցանկանամ որպեսի առաջի Թեսոնեգացի 4:15-ից 17-ը ներդրեմ ձեզ։ Այսօր ոնց որ ասած մեզ մոտ սմունքի օր է եւ շատ տեղերը մտծելու եմ ներծելու ձեզ համար որտեւ ինքը Տերը հրամանով հրեշտակների զայնով աստոփողով վայր կգա երկնքիցը եւ Քրիստոսից մերելները առաջին հարություն կառնեն եւ հետո մենք էլ որ կենթանի ենք մնացած նրանց այդ մեկտեղ ամպերով ոթի մեջ կապշտակվենք ծիրոջը դիմավորելու եւ այնպես ամեն ժամանակ ծիրոջ հետ կլնենք ուրեմն իրար مخիտարեցեք այս խոսքերով Պողոս արաքելով ཐողում է մեզ ուղերձ որ իրար مخիտարեցեք այս խոսքերով որ մեր Տերը շուտով գալիս է որ Տերը այստեղ ալենելու շուտով Ա, գիտեք, ça ուղիրս է եկեցու համար։ Նախ եւ առաջ ես կցանկանամ որ պիսի այս սեմինարը ոչ թե վախ բերի, այլ ազատագրում բերի։ Գիտեք, եթե որ վերջին օրի մասին են խոսում, չգիտես ինչու բոլորը ստացում են վախացնել մարդկանց, որ մեր վերջը եկել է, ոնց որ ասած վերջին օրերի ժամանակ հոսալով շատեր են ընկնում մկների ժողովի մեջ, որ բավները ազդիվ ցեղը ցենս Գնա վերանա կորճի իրականում մենք չենք կանչված կորելու համար մենք կանչված ենք փրկվելու համար կանչված ենք ጢրոջ արքայության մեջ լինելու համար Ա, այդ իսկ պատճառով ես կցանկանամ որ այս սեմինարը իրականում ազատագրում բերի ավելի շատ ձեզ քանստե ինչ որ վախ բերի նախ եւ առաջ ասեմ հակակրիստոսից այսօր մենք մի քիչ կանչենք հակակրիստոսի մասին խոսենք ոչ միտեղ գրված չի աստվածաշնչում իրար մխիթարեցեք այս խոսքերով որ հակակրիստոսը շուտով գալիս է Չգիտես ինչու ողջ քրիստոնեական աշխարհը միայն մարդկանց վախացնում է հակաքրիստոսով։ Գիտեք, ես ասեմ ձեզ, որ հակաքրիստոսը ուրիշի փեսացու է, մեր փեսացուն չի։ Մեր փեսացուն Հիսուս Քրիստոսն է եւ շատ տարօրինակ է, որ հարսը սպասում է ուրիշ փեսացու։ Հարսը պետք է ասի՝ եկ տեր Հիսուս։ Գիտեք, ասած է հակաքրիստոսը գկա, գկա եթե ի՞նչ ժամը գա կգա ոչ ոք ոչ ման չի կարողանի բայց ինչքանոված չի իհր որ եկեղեցին սпасի հակաքրիստոսի գալստեն եւ ավելի զարմանալի է լինում եւ մենք այստեղ էլ այսօր կընդթերսենք որ բոլոր քրիստոյաները վախեցած են ճիշտ է որ ութելիք չլինելու այդ եւ եկեղեցին վախեցավ ութելիքից այն աստված որ կարողանում է կերակրել անապատում միս եւ մեղրտար մենք վախենում ենք որ ութելիք չլինի པարզվում է ոչ ոք չի վախնում բացի քրիստոյան կա քրիստոնեա աշխարհից եւ ինչ որ մի բան սխալ է Գիտեք, Կոവിഡ്-ի ժամանակ մենք մեր հովիվներով աիցելում մարդկան մարդկան ենք մարդկանցներ, աշխարհիկ մարդկանցներ ենք աիցելում, ովքերը Հիսուսին չգիտեին, եւ ես ինքս նույնպես գնում ե եւ ավետարան ենք տանում մարդկանց։ Ես մտա մի քանի տուն եւ բոլոր տեղեր այս հարցներ։ Ճիշտ է, որ Հակակրիստոսի ժամանակ նա վերջին օրերնա գալիս է, ասի՝ «Մի ոպե դուք հավատացել եք ոչ։ Դուք Հիսուսին գիտեք, դե՞ չէ, լսել ենք, բայց տես չգիտենք։ Ասեցի, այդ ոնց կատարվես, որ պիսի Հակակրիստոսին հանդիպե կարակելոսը կարթակ։ Հետո Պողոսի թղթերը բոլորը կարթակ եւ հաստնեիք այնտեղ վերջերը միտեղ որ Հակակրիստոսի մասին կարթակ եւ ընդհանրը մի քանի տեղ կը կարթակ։ Էդ ո՞նց եղա որ Հակակրիստոսին գիտեք, բայց Քրիստոսին չգիտեք։ Եվ գիտեք ինչ ասես, ասես քրոճըս արևան հավատացյալը նայա պատմե։ Ու ես հասկացա այսօր ամենաուժեղ Հակակրիստոսի վկաները քրիստոյաներն են։ Ովքեր են ամենաշատը խարոզում Հակակրիստոսի մասին։ Հավատացեք, ես ճիշտ ասած կճիշտեմ ասեմ, բայց ընդամենը մի քանի անգամ է գրված Հակակրիստոսի մասին, իսկ Քրիստոսի մասին հեղեղված աստվածաշնչի մեջ Ինչու մենք շատ չենք խոսում Հիսուսի մասին, իհարկե օրդությունների մասին, բայց խոսում ենք Հակակրիստոսի մասին։ Ընդհանրապես մեկ անգամ մի մարտ ինձ ասես, մարտ ինչի զվախենումը նրանից է խոսումը։ Մենք շատ ենք օգտագործում այս բառը, մարտ ինչի զվախենումը, դա էլ գլխինա գալիս, բայց նա ասես մարտ ինչի զվախենումը նրա մասին էլ ինքն է խոսում է։ Եվ այսօր ես չեմ ցանկանում որpիսի մենք վախենանք մի բանից, որը իրականում Աստվածաշնչյան չէ։ Ձեր 2-րդ Թեսալոնիկեցին 2-րդ գլուխ, առաջին խոսքից մինչև 4-րդ խոսքը։ Աղաչում ենք ձեզ եղբայր։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալեսիանով եւ մեր նրա մոտ ժողվելու համար, որ դուք շուտով չշարժվեք ձեր մտքից եւ չզարուրեք ոչ հոգով եւ ոչ է խոսքով եւ ոչ է թղթով, իբր թե մեզանից գրված որպես թե դե Քրիստոսի օրը եկած հասած լինի։ Նախ Պողոս Սարաքյալ ինչ ասում։ Խնդրում եմ ձեզ չզարուրեք, չվախենակ նա կոճանում չվախինակ միտոմ քրիստոսի գալուստը արդեն եղած լինի նա զգուշանում է եկեգեցին մեկը չխափեցես ոչ մի կերպ որովհետև նա չգա եթե արած չգա աբստամբությունը եւ հայտնվի անորոշան մարտը կորուստի wórտին իհարկեսա հակաքրիստոսի մասին է այն հակառակորդը որ գොරոզացած է այն ամենի վրա որ աստծո կամ աստծո պաշ, պաշտոնյա է անվանված ինչեվ որ նա աստծո աճարի մեջ իբրև աստված նստի եւ իր անձը ցույց տա թե աստված է տեսեք նախ եւ առաջ սենց ասեմ հակաքրիստոսը ինքը դեր է ժամանակը չէ աստծո աճարի մեջ Երուսաղեմ Իսրայելում նստելույ է եւ իր անձը ցույց է տալու որպես աստված բայց դեռ հետքնել անգամ հիմա չկա հիմա հետքնել անգամ չկա Եվ աշխարհը նրան ընդունելու է որպես Աստված։ Եվ նա ստուցյան հայրն ու է, եւ դա իհարկե Հակակրիստոսն է։ Ա չգիտեմ էլ քրիստոնյաները ո՞նց են կատարվել, որ ավելի շատ իրենց նրա մասին խոսել։ Որտեւ գիտեք շատ ընդունված եւ տարածված է, եթե խոսես Հակակրիստոսից 666-ից, բոլորը քեզ կլսեն, կմտնեն, քեզ կլսեն, ականջ կդնեն, բայց խոսաս Հիսուսից կարող է քիչ մարդիկ լսեն քեզ։ Գիտենք մենք սովոր ենք որ փոքր ժամանակներում ի՞նչ է եր, կատարվում։ Հավաքվում ենք բակերում կամ միտեղ եւ խոսում ենք սարսափելի պատմություններ գերեզմաններից, մերելներից եւ ախենալու բաներ եւ երեխաներին դա հետաքրքիր էր։ եր. Այդ երեխան ու մնացել է որ եթե ուզում ենք հետաքրքիր խոսակցություն ունենալ, պետք է ախենալու բաներ խոսել։ Նախ եւ առաջ ես ինքնին քոսեմ Լիովին Հակակրիստոսի Գազանի։ Իմ միջոցով ես ես ձեզ մի բան կասեմ, անգամ շփոթում են նշանը դրոշը որ պետքա լինի, ընդհանրապես դա Հակակրիստոսի այդ կապչունին ա ուրիշ ստա, քոսում Դավիթը դա Գազանի այդ կապունի։ Որ ուրիշ ժամանակների մասին ա դա քոսում, բայց նույնպես դա քեզ չի վերաբերում։ Օրինակի համար Դուք նսելեք այսպիսի այսպիսի հասկացողություն ճիպավորում, ով ալսե, խնդրում եմ ձեր բացասեք, բոլորը ճիպավորում։ Ա ինչ է կարծում ճիպավորում բառը ճիպարում ճիպավորում որ ասվում է ասվում է դա կարծրատիպ է թե աստվածաշեն ճշմարտություն Ես եզս կասեմ կարծրատիպ որտեղ է աստվածաշենի մեջ կարծած է ճիպավորումը Գինեկ այսօր եթե ճիպավորման մասին խոսանք ճիպը մի մաթեմատիկական մի բանա որ հեշտ է պարզապես ինչ որ դրվի եւ դա համակարգչային ինչ որ մի բանա Եվ այսօր բոլորըս է չիպավորված են, գիտեք ոնց որ։ Հիմա մեկ կտրիկ ասի, տեսեք, ասեց բոլորըս չիպավորված են։ Բոլորի հերախոսների մեջ չիպ կա։ Ասまあ հեսա շուտով կհսկեն։ Լսեք, եթե մենզ ուզենան հսկեն, մենք ոչ մի տեղ չեն կարող փախնել, կհսկեն մեզ։ Լսեք, ես ինչի էք վախենում, որ ես մեկը հսկի։ Ինչ կողը Քրիստոսի համար բան դնաս ասեն, թե դու նստածներ ինչ ա եղել։ Ինչ ենք մենք վախնում։ Հիմա չիպավորման մասին խոսանք կամ ճտրիխ կոդերի մասին։ Ես կցանկանամ նկարներ եմ ողարկել, մի նկար ձեզ տամ, այստեղ minչ կշարնակեմ։ Տեսեք, այս ճտրիխ կոդերը որ կա։ Ո՞վ է հիշում, որ ասացին, սա 666-ի նշանն է եւ ճտրիխ կոդը դրվածա իհարկե սա համակարգչային հաշվարկեր որ խանութներում շատ օգտագործում են։ Որ կգան դուք ձեզ վրա այս նշանները կդնեն։ Այս նշաներով կքայլեք։ Հաջորդ նկարը խնդրում եմ։ 666 Եվ այստեղ բոլորին ասացին կարծրատիպ ստեղծեցին որ այդ վերջի վերջի երկարը մեշտերի երկար եւ վերջի երկար նմ, սկզբի մեշտերի վերջինը դա 3 հատ 6-ա ո՞վ է հիշում այդ բանը ես դիտмам այդ շտրիխ կոդը հանել եմ որpիսի դուք տեսնեք դուք տեսնու եք 6 նշան այստեղ տեսեք այստեղ 6-ը իսկ ինչի՞ սրա մեշཅիքա եթե դա 6 լիներ ուրեմն նա՞յլ պետքա երկարդ լիներ Ես եսս կասեմ սիրներ, սա կարծրատիպա որ մարդկաց մեջ էտեղծել է եւ այսօր քրիստոյանական աշխարհը ստեղծում է ոգի, որից սկսում է վախենալ։ Իրա ստեղծած ոգին է։ Եվ նույնպես ասենք թե ես այսօր միկրոչիպի մեջ նկարն եմ հանել, որ մաշկի մեջ են սրսկում եւ գիտեք, այս կոവിഡ്ի մասին, որ խոսում են, ասում են, այս, այս կոവിഡ്ով ուզում են մարդու մեջ 666-ը, այսինքն այդ նշանը սրսկեն մարդու։ Լսեք, եթե ուզենամ տես բան, նա տոմատի հոգի մեջ կդնեն, կխմեն մարդիկ, ինչի անպայ Ո՞վ որ հերուկի մեջ са կտեղավորվի ամենափոքրը, միգուցե սրանից փոքր, փոքր էլ այսօր կա։ Որտեղ կտեղավորվի ոչ մի տեղ։ Եվ այս պիսով, իհարկե, ինտերնետով հետ է զիջելու են։ Դու ուրեմն վաճառվել ես, հա ես, որ այո, դու Հակակրիստոսի մեջ ես, որտեղ դու չիպավորում ասենս էս արի։ Լսեք, ընքան ուժեղ է կարծրատիպը ստեղծված, որ գիտական փաստերին parzapes կապaterazmի բոլոր քրիստոնեությունը եւ կասի՝ ոչ ավելի ճիշտ է դա։ Մարտիկ ասել են ճիպավորում եւ բոլորը հավատացել են, ինչքան էլ ուզես, փաստբեր, աստվածաշային փաստ, մի եւ նույնը նրա մեջ կարսրատիպ թույլ չի տա որըսի մարտ լսի։ Ինչ անշարունք կարսրատիպ։ Կարսրատիպ նշանակում է։ Կարսրատիպը ստեղծվում է մարտու ականջի եւ ուղեղի մեջտեղը, որ թույլ չտա ճշմարտությունը հասնի ուղեղին մարտու։ Ես մի երկու շաբաթ հետո կարսրատիպի մասին ես դու դաս կանցկացնեմ ավակների հետ։ Հիմա շարունակում եմ սիրելներս։ Դուք տեսնում եք, որ սա կարծրատիպային մի բան է, բայց ոնց ճանաչենք։ Ոոնց իմանանք ամեն ինչը։ Կողակես նկարը անել։ Հիմա տեսեք։ Հակոբոսը գրում այսպես։ Հակոբ, ներից է ոչ թե Հակոբոս, այլ Հայտնություն 13:8 8-16-րդ խոսքերը։ Եվ քերքրպակեն նրան երկրի վրա բոլոր բնակվողները, որոնց անունները գրված չէ գարի կյանքի գրքի մեջ, որ աշխարհի ծizծից է դե մortված է։ Ես եկի ի՞նչ ասում, կա երկրպագեն նրան։ Ես ես մի հատ հարց եմ ուզում տալ։ Դուք պատրաստ եք երկրպագելու սատանային։ Էլ ինչ ես վախենում։ Ովքեր են երկրպագելու։ Լսեցիք, ում անունը գրված չկյանքի գրքի մեջ։ Ո՞վը հավատում, որ իր անունը գրված է կյանքի գրքի մեջ։ Ուրեմն դու ես ցուցակի մեջ չես, էլի ես։ Ինչ ես, թե զորո մսնում ես ցուցակի մեջ որ գալու են սենց են անել ու սենց են։ Նորից են կարտում այստեղ։ Եվ քերերպակեն նրան երկրի վրա բոլոր բնակավoghները, որոնց անունները գրված են գարի, կյանքի, գրքի մեջ, որ աշխարհի սկզբից իվեր մορտվեցա, մορտված է։ Տեսեք, գարի, գրքի մեջ գրվածին նրանց անունները երկրպագություն կա այստեղ։ Ուրեմն այն բանը, որ հեսա բոլորի նշանները են դնելու կամ էնանում դรามասներ են կարդալու, իմացեք, ոչ մի պամավոր չլինի, ուշ չի ունենալու դա դա ուխտա ուխտը կամա որը ուժի մեջ մտնում ու ոնց ենք մենք Քրիստոսին ընդունում որպես մեր Տեր եւ Փրկիչ մտկով հավատալով սրտով շուրթերով ասելով եւ դա դառնում է մեր Տերը այդտեսել պետք է անդունեն նրան ոչ թե հետեւից է դեկան միゃք նշան դրեցին ասենք թե միゃ շտրիխ կոտ դրեցին ու գրեցին դու ճապոնացես ինչ այդ օրը ճապոնացի դարձարդու ինչեւ դու ցանկան ես դա չի կտարվի նախ <N -dew> եւ առաջ հակա Քրիստոսին ընդունելու համար նախ եւ առաջ պետք է Քրիստոսից հրաժարվել։ եւ հետո ընդունել։ Ես չեմ կարծում, որ այստեղ նստածներից իշխոր մեկը պատրաստ, այսինքն կարող է Քրիստոսից հրաժարվել։ Ոչ մի բան մեզ չի կարողանի, որ Քրիստոսից մենք հրաժարվենք։ Եվ հետո շարունակվում է՝ նույն գլխի 16-րդ խոսքը ասում է. եւ ստիպում է ամեն փոքրերին եւ մեծամեծներին Հարուստներին եւ աղքատներին, ազատներին եւ ծառաներին, որ ննա դրոշ մտան նրանց, աչ ձերքում կամ նրա ճակատումը։ Տեսեք, ոչ թե քեզ խապեցին ու դրեցին գրումա որ ստիպումա, որ կամա որ վերցնեն նրանք։ Ո՞մա ստիպում, ոչ թե միայն հարուստներին աստիպում, եւ ստիպում է ամեն փոքրերին, մեծամեսներին, հարուստներին եւ աղքատներին, ազատներին եւ ծառաներին, որ ննա դրոշ մտան նրանց, աչ ձերքում կամ նրա ճակատին։ Ուրեմն տեսեք, սերներ, եթե խապկանքի հնարքներով սրսկեն կամ ինչ-որ քիպավորեն, այն որ մենք մտածում ենք, այլ ինչիա ստիպում, ինչի՞ է ստիպում, ինչ որտեղ մանիպուլյացնումա, որ պիսի մարդ իրասրտով ընդունի նրան։ На ստիպումա։ Խնդիր չկա։ Երբ որ գայիտ օրը մենք չենք ինչ-ով այստեղ կենք, թե չենք լինի, միգուցե այստեղ կենք, եկեք չհամաձայնվենք։ Դուք ասես, բա այդ ժամանակ ինչ կլինի։ Ասեմ ձեզ, Հակոբ Քրիստոս ավելի հումանիստ ալնելու, ինքը Աստծո պատկերով ալելույնք ուզելուածiusտա, որ ինքնն է Աստված։ Էնքան հումանիստ ալնելու, մարդասիրությունը շատ բարձր տեղ ալնելու, այնպեսի որ քեզ կգան դրա համար գծեցին։ Նա ամեն բան անելույա, որ դու առանձնաչի կարող ասաprès։ Ոչ թե հատ չուտես, ասեմ ձեզ, ձեզ, վերջի ժամանակները հատի արատություն ալնելով։ Սով բան լինելույա, բայց վերջի ժամանակներ նույնպես արատություն ալնելու հիմա գմո արտադրանքները ամեն ինչն էլ շատ է մարտիկ այսօր վերջի ժամանակներ ավելի վտանգավոր գիտեք ինչն է լինելու որ մեծ քախվացություն են ունենալու ուտելիքից սերական կյանքից հմբրադեղերի սալկա գոլից որ ամբողջ օրը ծամելուն եւ աստոմասին չենել մտածելու շարնակում եմ հայտնություն 19-րդ գլուխ 20-րդ խոսք եւ գազանը բռնվել ցավ եւ նրա այդ սուր մարկարեն Մարկարենը, որ նշաններ էր անում նրա առաջին, որոնց մոլերեցնեց նրանց, որ գազանի դրոշ մարնեն, եւ նրանց ել որ երկրպագեցին նրա պատկերին, երկուսն էլ կենթանի կենթանի քծվեցին քրակելըջի մեջ, որտեղ ծծում եւ ծծում է արվում։ Այստեղ մենք տեսնում ենք գազանը եւ սուտ մարկարեն քծվեցին քրակելըջի մեջ։ Սա այն գազանն է, որը պատկեր է տալու։ Եվ տեսեք ինչ ասում, ինչ են նրանք անում արտադրում է, տեսեք, եւ Գազանը բրն, բրնվել էր, եւ նրանց սուր մարկան, որ эл նշաններ էր արում ներ առաջին, որոնց մոլորեցրեց նրան, որ Գազանի դրոշ մարնեն, նրան, կենդան, եւ նրանք էլ, որ երկրպագեն, նրան պատկերին եւ երկուսն էլ կենթանի կենթանի կծվեցին գրակետի մեջ։ Մենք տեսնում ենք երկրպագություն, տեսեք, հիշում եք, ես խոսում եմ երկրպագության մասին։ Ոճը միայն այդ նշանը, Գազանի նշանը դնեն, այդ երկրպագություն անեն։ Զորությունը ստանում է երբ որ ու մարտ ուղտը անում եւ երկրպագություն անում դուք այստեղ մի քիչ առաջ կանգնած Հիսուսին երկրպագում եք այդտիսի երկրպագություն նա ապանջելու նա ապանջել է որպիսի հրաժարվել Հիսուսին ու ասի լսեք Հիսուսը չկա այլ ես եմ աստվածը եւ ասն ճիշտ ասում է ինքնն աստվածը գիտեք այս պատերազմները ինչա ինչի ինչ համարա որպիսի ինչ որ մեկը ծնվի գա կանգնած ու ասի այսօրվա ինքս խաղաղություն եւ ապավումություն է այլ պատերազմ չկա Ու մարդիկ ասեն, տեսեք ինքներդ աստված, մենք աստու վրա հույս դրեցինք, պատերազմներ տացան, մենք սենց արեցինք, սենց տացան, բայց տեսեք նա կանգնացրեց եւ շատերին մոլորացնելու է, որpիսի նրանք երկրպագողներ դառնան։ Սա ճշմարտությունն է։ Շարնակում եմ։ Հայտնություն 13 10 13 10 16, մինչև 18-ը։ Եվ ստիպում է ամենին փոքրներին եւ մեծամեծներին, հարուստներին եւ աղքատներին ազատների եւ цаրաներին որ նրանց դրոշը տան նրանց աջ ձերքերում կամ նրանց ճակատներում եւ ով որ ով որ ոչ ով չկարողանա գնել կամ ծախել բացի նրանից որ գազանի դրոշը կամ նրա անունը ունի կամ նրա անունի համար այստեղ է իմաստությունը ով որ միտք ունի թող գազանի թիվը համար է որ մարդու թիվ է եւ նրա թիվն է 666 տեսեք ինչ ասում այստեղ ասսո խոսքը цаխել առնել մյուս բաները գրված է այստեղ գրված չի ճիպավորման մասին այստեղ գրված է դրոշմի մասին ոչ ոք չի կարող ասի որ դրոշմը դա ճիպավորումն է իշքան անգամ դուք լսել եք այս դրոշմի մասին որ կգնան մարդկանց վրա կդնեն որ որ երկրպագեց գիտեք նույն հայտնության գրքում նույն մի քիչ ավելի շուտ Ասումա, որ ո՞վ վրա դրոշմա դրած արդեն, որ դու աստծո զավակ ես, ինչու դրա մասին ոչ ոչཅի խոսում։ Հիմա լսեք ուշադիր։ Հայտնություն 7:3։ Եվ ասում է՝ «Վասն և, վնաս միտակ ոչ երկրին, ոչ ծովին եւ ոչ էլ цаրերին, ոչ էլ որ մեր աստծո цаរաների վրա կնիք դնանք նրանց ճակատներում»։ է. Գիտես, ով վնաս չի տակ, ինչեվ կնիկ կդնես դաս ճակատը։ Դու ի՞նչ կնիկ ես վրա դրված, որ դու աստո զավակ ես։ Այդ կնիկը դու տեսնում ես։ Բայց դրված ա քեզ վրա։ Ուրեմն, որpիսի դու ընդունես 666, նախ եւ առաջ դու պետքա հրաժարվես այդ կնիկից։ Սիրներս, Եթե Քեզ վրա քնիքա դրած, որ դու աստուծավակ ես, ոչ մի բանից մի վախեցի, եւ մի վախեցի Հակա Քրիստոսից, աստծո պաշտպանությունը եւ պահպանությունը քեզ վրա է լինելու ամեն ոպեւ եւ ամեն ժամանակ։ Ամեն։ Ինչ է կարծում՝ իրո՞ք Աստված չի կարող իր զավակներին պահի։ Ինչ է կարծում՝ Աստված իրո՞ք չի, չի կարող իր զավակներին պաշտպանի, որ առավոտից երկու աղօթում են։ Իրող դուք կարծում եք, որ Սատանան ավելի զորավոր է լինելու այսօր գիտեք ինչ շատ նման է այն պատմությանը ռուսական գրքերի մեջ ունեն կարող դեսնել գիտեք շատ հայտնի սովետական միության մեջ գիրք կար Բուլգակովի գրված Մասթեր Մարգարիտա Բարպետեվ Մարգարիտան, չէ՞, տենցա կոչում, տենց մոտարապես Ես իհարկե ռուսերեն եմ դերեն ժամանակ կարդում էի։ Գիտե՞ք ինչ։ Բոլորը ուզում են, սատանան ուզումա որpիսի մենք աստուն պաշտենք Բուլգակովի գիրքի համամտ։ Գիտե՞ք որնա Բուլգակովի գիրքը։ Ինչ կարծում եք այնտեղ կա Հիսուսը չկար կար։ Ինչ է կարծում այնտեղ Հիսուսը չխաչվեց, խաչվեց։ Բայց գիտե՞ք զորավոր ով էր, սատանան։ Հիսուսը կար, բայց նա ոչ մի ան չեր կարող փոխել, նա բարի մարդ էր։ Այսօր շատ հավատացյալների կարծիքով որ Հիսուսը բարի է, սիրող է, այնքան լավն է, բայց Սատանան։ Լսեք, Սատանան ոչ մի բան է եւ մեր ոգերի տակ է։ Մենք Քրիստոսի մեջ ենք, տiroջ հրեշտակների պաշտպանության մեջ ենք։ Հիմա տեսեք Սատանայի գալը ոնց է ու Հիսուսի գալը ոնց է։ Գիտե՞ք հայտության գիրք կարդացեք։ Սատանան խլուրդիպես, օյոցիպես գալիս է խապելով մարդկանց երկրպագել համոզելով Հիսուսը գիտե՞ք ոնց է գալու։ Ձի վրա, որպես զինվոր, գիտե՞ք ինչ, որպես արքաների արքա սուրը ձերքին գալու է դատելու այս աշխարը։ Ոախենալուց առաջ մի հատ նրա գալուստը նայեք ու նրա գալուստը։ Եվ գիտե՞ք հիսուսի գալուստի մասին ինչա գրված։ Հենց տեսնեմ բոլոր ողջ աշխարը ծնկիա գալու նրա առաջ։ Սատանը կարող ինձ երկրպակի, ինձ երկրպակես, երկրպակ ինձ երկր, այդ դրոշը դնեմ, կարող է սառնես, սախես ինչ որ մեզ բիզնեսներ ունենաս կամ մի բան։ Գիտեք ինչ, 111 խապելով մարդկաց գալուয়া, բայց Հիսուս Քրիստոսը որ գա, բոլորի աչքերն են տեսնելու, ոչ թե սեզ կամ մազ, գիտեք ոցի նման գալուয়া, ոչ, բոլորի աչքերն է տեսնելու, եւ այդ գազան եւ բոլոր դատվելու են։ Մեր Աստված զորավոր Աստված է, եւ դու զորավոր Աստուծո զավակ ես, երբեք չխախենաս ոչ վերջին օրերից, ոչ է Սատանայից։ Ամեն հալելույ